Ես ուզում եմ խոսքը փոխանցել Արմենիա բժշկական կենտրոնի նյարդա վիրաբուժական բաժանմունքի վարիչ Դավիթ Պատրիկյանին, ով շատ ծանր իրավիճակում լինելով կորոնավիրուսի պատճառով, կորոնավիրուսի վարակով և երկողմանի թոքաբորբով հայտնվել է հիվանդանոցում և հաղթահարել է կորոնավիրուսը, ես կուզենայի, որ նա իր ուղերձը փոխանցեր մեր սիրելի հայրենակիցներին, համեցեք։ Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, Արգարժան վարչապետը արդեն ինձ ներկայացրեց, ես Արմենիա Հանրապետական բժշկական կենտրոնի նյարդավիրաբուժական բաժանմունքի վարիչն եմ, բժշկական գիտությունների թեկնածու դոցենտ։ Երեկ ես դուրս եմ գրվել Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցից, որտեղ որ գտնվել եմ 14-15 օր բուժման ընթացքում։ Միանգամից ասեմ, որ ես պատկանել եմ այսպես կոչված ռիսկի խմբին։ Ինչ է դա նշանակում, ամեն օր հեռուստացույցով նշում են այդ մասին, հիպերտոնիկ հիվանդություն, շաքարային դիաբետ, տարիք 68 տարեկան եմ։ Եվ այդ պայմաններում ես տարել էի երկկողմանի սուր թոքաբոր, ատիպիկ թոքաբոր, կորոնավիրուսային վարակ և շատ ծանր վիճակում գտնվեցի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցի համար 5 ինֆեկցիոն բաժանմունքում, որը նյարդավիրաբուժական բաժանմունքն է։ Այսինքն ես բուժվում էի իմ կոլեգաների մոտ և ի շնորհիվ նրանց ջանասեր, բանիմաց աշխատանքի ես այսօր կանգնած եմ ձեր առաջ և խոսում եմ ձեզ հետ միասին։ Ես ասեմ, որ հիվանդությունը բավականին նամարդ հիվանդություն է, նամարդ հիվանդություն է, նա բավականին այսպես գաղտագողի սողոսկում է մարդու օրգանիզմ և կատարում իր չար գործը, պետք է լինել շատ զգուշ, արհամարանքով վերաբերվել, կամարանքով վերաբերվել այդ հիվանդության հետ չի կարելի, այն արժանի է բավականին լուրջ ուշադրության և հատկապես այն խմբի հիվանդների համար, որոնց ես նշեցի։ Իհարկե երիտասարդների մոտ ընդտանում է բավականին հեշտ, շատ ուրախալի է, բայց երիտասարդները այն տեղափոխում են տուն, տեղափոխում են իրենց պապիկներին, տատիկներին, իրենց հորը, մորը, հորաքրոջը, մորաքրոջը եւ այլն, բոլորին, որոնց մոտ կարող է լինել այն ամենը, ինչի մասին ես նշեցի։ Սա շատ վտանգավոր բան է և մենք այդ իմաստով կարող ենք վարակել այդ խմբի հիվանդներին, իսկ նրանց բուժումը շատ աշխատատար է, ցավոք սրտի երբեմն անհնարին։ Ի շնորհիվ բժիշկների, ի շնորհիվ այն ամեն ինչի, որ կառավարությունը տրամադրել է բժշկական հիմնարկություններին, ինձ հաջողվեց հաղթահարել դա, հաղթահարել դա, և ես շատ ուրախ եմ ու շնորհակալ բժիշկներին։ Ես ուզում եմ դիմել իմ սիրելի հայրենակիցներին, նոր վարչապետը ասեց, մենք պետք է համախմբվենք, պատերազմ է ժողովուրդ, պատերազմ, իսկական պատերազմ, պատերազմը ունի իր բոլոր կանոնները, պատերազմում հրամանները չեն քննարկվում, դրանք կատարվում են, սա օրենք է, սա օրենք է, և մենք ունենք կառավարություն, մենք ունենք կառավարության որոշումներ, եկեք կատարենք այդ որոշումները, ուրիշ բան պետք չի, ոչինչ պետք չի հնարել, ես այսպես եմ ուզում, մյուսը այնպես է ուզում, մեկը դիմակ ուզում, մյուսին դիմակը խանգարումը, մյուսին ձեռնոցն է խանգարում, ոչ, պետք է կրենք դիմակ, պետք է հագնենք ձեռնոցներ, պետք է պահպանենք ֆիզիկական, սոցիալական հեռավորությունը, և ես հավատացնում եմ, կանցնի 3 շաբաթ, եթե բոլորս այս վարկյանից կատարենք այն, ինչ որ կառավարությունը ասում է, եթե այս վարկյանից կատարենք, այս վարկյանից, մենք ամսի 26-ին, 27-ին համարյա հաղթահարած կլինենք համաճարակ, բայց եթե շարունակենք նույն դեմպերով, կատարենք գաղտագողի, չգիտեմ, հարսանիքներ, չեմ մանում այդ դպրոցի ավարտական ցերեկույթներ, երեկույթներ, չգիտեմ ինչեր եւ այլն, եւ այլն, իհարկե չի հաղթահարվի։ Իհարկե կառավարության այն ամեն միջոցները, որ դրված են, որ կառավարությունը ուզում է օգնի իր ժողովրդին, զրոյի կհավասարվի։ Եվ ինչ է, մենք խանգարում ենք բժշկության, կառավարության, այսպես համախմբված, բուրըն, պայքարը այս հիվանդության դեպի, մենք ամեն տեղից ոնց որ ասում ենք, ծակծկում ենք, դանակահարում ենք, որ չկարողանանք պայքարել, եկեք հանգիստ թողնենք բժշկությանն էլ, հատկապես կառավարությանն էլ, և կատարենք նրանց
ուրեմն տրված առաջադրանքները։ Եվ այդ պարագայում մենք անպայման հաղթելու ենք, անպայման հաղթելու ենք, հիվանդությունը հաղթահարվելու է։ Ես ձեզ ուրիշ մի բան ասեմ, հարգելի հայրենակիցներ, եթե մենք այս համաճարակի ձեռքը ընկած լինեինք 100 տարի առաջ, աշխարհի ազգաբնակչության կեսը հաստատ չէր մնա։ Այսօր ի շնորհիվ այն անտիբիոտիկների, հակավիրուսային դեղորայքի, այն ժամանակակից սարքավորումների, որոնց միջոցով հնարավոր է ախտորոշը, տեսեք, ես ռենտգեն հետազոտություն եմ անցել, բայց ոչինչ չի ցույց տվել։ Միայն կոմպյուտերային տոմոգրաֆիային հաջողվեց հայտնաբերել, ուրեմն երկկողմանի թոքաբորբի առկայությունը։ Եվ ահավասիկ ժամանակակից սարքերի առկայությունն է, որ օգնում է իմանալ հիվանդությունը և ճիշտ ճանապարհով բուժումը անցկացնել։ Ես չեմ ուզում երկար խոսել, դրա ժամանակը այդքան չի, եկեք մեղավորներ չփնտրենք, եկեք կատարենք կառավարության որոշումները։ Հետագայում, երբ որ ամեն ինչ հաղթահարված կլինի, վիրուսոլոգներ, էպիդեմիոլոգներ, վարակաբաններ, կառավարման տարբեր տեսակի աշխատակիցներ և այլն կքննարկեն, վիճակագրությունը կդնեն աչքի առաջ և թվերը արդեն կդառնան խոսուն ու իրանք կխոսեն, թե ինչի ինչից հետո էր, ինչի համար էր։ Այն ժամանակ արդեն որոշումներ կանեն, ոչ թե մեղավորի համար, պետ չի մեղավոր, այլ հետագայում գոնե նման ոնց որ երևույթների դեմը շատ այսպես ժամանակին, տեղին և հուշկու հարվածով վերացնելու համար։ Մեկը բնությունը չի դադարելու իր պայքարը մարդու դեմ, մարդը դուրս է եկել բնության դեմ, բնությունն էլ մարդու դեմ, և նա անակնկալներ անընդհատ բերելու է, և մենք պետք է պատրաստ լինենք դրան, և թոսա դաս լինի հետագայում մարդկության գործողությունների համար, ամեն տեսակի գործողությունների համար։ Սիրելի հայրենակիցներիդ, բոլորիդ քաջառողջություն բախտում, ուզում եմ, որ բոլորդ երբեք չհիվանդանաք, այս համաճարակից ազատվեք, բայց ազատվեք միայն մի ճանապարհ կա, հասկացեք, դա կառավարության որոշումների ճշգրիտ կատարումը, հագեք ձեռնոց, դիմակ, պահպանեք ֆիզիկական, սոցիալական հեռավորությունը, ու մենք կհաղթենք, անպայման կհաղթենք։ Շնորհակալություն։